մենք անցյալ անգամ տեսանք Քրիստոսի այս սքանչելի ծնունդը ինչ օրհնություններ, ողորմություններ, ինչ գթություններ ուներ իր մեջ։ Ուզում եմ մի կարճ հիշացնեմ, որպեսզի կարողանանք մի քայլ առաջ գնանք։ Այս մոգերը երեք տեսակ նվերներ բերեցին Հիսուսին. Ոսկի, կնդրուկ և զմամուրս։ Ոսկին մեր ունեցած դրամական միջոցներն են, որ ինչքան կարանք պիտի տանք Հիսուսին։ Անցելա մի հատ դեպ պատմեմ, այս հեղափոխությունը որ եղա, մեր պուճուրին տի թորնիկին վիրահատություն անեին, փող էինք հավաքել, տարիներ գիտեինք, որ տանեն, գնացինք, ես մարդը ասեց, աման ասեց, ես փող չեմ կարա վերցնեմ, հիմա պետությունը, որ ասելա ձրիա, ձրիա անում, ուրեմ առաջ ասնել ուրիշ բան են անում, ես շատ ազդվել էինք դրա վրա, այդ մեր հավաքած փողը եղբայրակցությանը նվիրեցինք, ինչի համար։ Մենք սրտանց ուզում էինք այդ երեխուն տայինք, Աստծուն տվինք, ասինք թող Աստված երկնքից նայի, ողորմի, օրհնի և բժշկություն անի։ Այս մտածողությունը դրամի շատ հետաքրքիր է։ Երկրորդը սրանք կնդրուկ էին բերում, կնդրուկը այդ շատ թանկարժեք նյութ էր, որտև հատուկ խառնուրդներով սարքում էին, կրակի վրա էին լցնում, ծուխ էր բարձրանում, և այդ կնդրուկը մի նշան էր, որ մենք աղոթալից կյանքով կամ սրբության կյանքով, սրբության զարդարանքներով պիտի Աստծուն փառաբանենք, օրինակ, ես հնարավորություն ունեմ այս մատիտը, որ ստե դրած է գողանամ։ Եվ ես չեմ գողանում ու Աստծուն փառք եմ տալի, ես սրանով ցույց եմ տալի, որ իմ փառաբանությունը իսկական է։ Կոչվում է փառաբանել Աստծուն սրբության զարդարանքներով։ Այսօր, եթե կարողանանք միտքը զգա, ճիշտ ասած գրել եմ, որ խոսենք, երրորդ տեսակը զմուրսը, զմուրսը մեռելներին էին քսում, այս զմուրսը շատ հետաքրքիր մի բան է։ Ասենց մարդ աշխարհում ոչ ոք չգիտի, որ անդարդ անցավ ապրում է։ Մեր բոլոր ընտանիքներում կան բարդություններ, դժվարություններ, տառապանքի պահեր, տառապալիս դժվարություններ, մեկինը գիտենք, մեկինը չգիտենք, բայց դրանից այդ տառապանքը չի փոխվում։ Այս երրորդ նվերը պատմելու համար մեկ էլ վերջում կհիշեմ, հիշի Պողոս առաքյալի թուղթը կողոսացիներին։ Հետ պեսանք բան ասում, ասում է, ես էստեղ տառապում եմ ձեր համար, իմ չարչարանքներով լցնում եմ Հիսուսի չարչարանքների պակասը ձեր փրկության համար, որը եկեղեցին է։ Ուրեմն ես կարամ հիվանդություն ունենամ, ես ոսկորները շատ ցավում է, բժշկի գնալը ամոթ չի, քրիստոնյաները պետք է գնան բժշկի, տենան ինչ բուժում կա, բայց իմ կյանքը նենց է ստացվել, չեմ գնում բժշկի, ես չարչարանքը, որ ես ցավ էին տալիս է, ես կարող եմ նվիրել Հիսուսի եկեղեցուն։ Սա մեր մոտ քիչ ընդունված բան է, բայց Պողոսը հենց այդ ձևի բնութագրում էր։ Այսօրվա քարոզի նյութը շատ հետաքրքիր մի բան է, մենք խոսում ենք, գիտեք, Հիսուսի ծննդի հրեշտակները երգեցին, երկնային զորքը Աստծուն փառաբանեց, մենք խոսում ենք, թե ոնց ինչ փոփոխություններ եղան և ինչ փոփոխություններ կարող էին լինել, որ չեղան։ Օրինակ Երուսաղեմում լսեցին Հիսուսը
ծնվելաները, աստղ նա երևաց է եւ այլն, ոչ մեկը չգնաց, տակն ու վրա եղավ Երուսաղեմը եւ ոչ ոք չգնաց նրան փնտրելու, բայց մենք ուրիշ բան ենք տեսնում, օգտակար մի բան, որ առաքյալների ժամանակ արդեն ասում էին, արդեն 30 տարի անցել է այդ ծննդից, հիմա ինքը մարդկանց երևա, եւ դրա համար առաքյալները իրար ասում էին, գիտես ինչ եղե, գտանք Մեսիան, Քրիստոսը, չէ, հա, հա, գտել ենք, այսինքն ման էին գալի, սպասում էին Քրիստոսին եւ գտան, եւ այս ծննդի մասին մի հետաքրքիր բան կա, որ ես ուզում եմ բոլորս այս բանը միշտ հիշենք, Ղուկասը գրեց, Մաթեոսը գրեց, Հովանեսը գրեց եւ այլն տարբեր ձևերով գրեցին, բայց մի ձև կար, որ Աստված նշեց, ինչ էր ասում Հիսուսը իր ծննդի մասին, որևէ մեկը կա, որ հիշում է, ոչինչ, եթե չեք էլ հիշում, ես կկարդամ, ուրեմն Հիսուսն էլ խոսեց իր ծննդի մասին, մազալույա, չէ, հլը կարդամ, լսեք, ես չեմ ուզում այդպես ճառ ասեմ, բայց ես երբ որ գնացել ենք Պարսկաստան, այդպես այդ հանդիպումներում նենց էր եղել, որ թղթակիցներ, խմբագրեր, եսիմիշ, պաշտոնատար մարդիկ կային համայնքի, երկու անգամ ինձ եկան ասին, քո խոսքը լրիվ ուրիշ է, դու սրտանց ես խոսում, այսինքն ճառ չեմ ուզում ասած լինեմ, լիքը ճառ ասողներ կան, գիտեք, որ կոկիկ սիրուն ճառ են ասում, եվ ես ուզում եմ ձեզ սրտանց մի խոսք ասեմ ձեզ, Հովանու 18-րդ գլխից, հա, եվ որ Հիսուսին բռնեցին, տարան Պիլատոսի մոտ, ոտև հրյաները իրավունք չունեին, ուզում էին Հիսուսին սպանեն, բայց իրանք իրավունք չունեին սպանեին, հռոմեական ներկայացուցիչը պիտի դատաստան աներ սպանելու, եւ բարդություն ունեին, տարել են Հիսուսի մոտ, եւ ես Հիսուսը Պիլատոսի հետ զրուցում է, այդ զրույցը ուզում եմ դուք լսեք, Պիլատոսը նրան պատասխանեց ու ասեց, «Միթե ես հրեա եմ»։ 18-րդ գլուխ 35 տնից։ «Քո ազգն ու քահանայապետերը քեզ ինձ մատնեցին, ինչ ես դու արել»։ Հիսուսը պատասխան տվեց, «Իմ թագավորությունը այս աշխարհից չէ։ Եթե այս աշխարհից լիներ իմ թագավորությունը, իմ սպասավորները կկրվեին, որ ես հրյաների ձեռքը չմատնվեմ, բայց իմ թագավորությունս այստեղից չէ»։ Այն ժամանակ Պիլատոսը նրան ասեց, «Ուրեմն դու թագավոր ես»։ Պատասխան տվեց Հիսուսը, ասում է, «Դու ես ասում, որ ես թագավոր եմ. Ես այս բանի համար եմ ծնվել ու աշխարհ եկել, որպեսի ճշմարտության համար վկայեմ»։ Հիսուսը պարզ հստակ Պիլատոսին պատմում է իր տարօրինակ ծնունդի մասին, ես հենց սրա համար եմ ծնվել ու աշխարհ եկել, որպեսի ճշմարտության մասին վկայեմ։ Սա բարդ մի հատ տեղ է, բայց նաև պարզ տեղ է, Հիսուսը պատմում է իր ծննդյան պատմությունը, որ ինքը ծնվել ու աշխարհ է եկել, որպեսի վկայի, պատմի ճշմարտության մասին։ Ամեն մարդ ասում է, որ ճշմարտությունից է ծնվել, իմ խոսքը լսում է։ Հետաքրքիր է, մենք էլ ինչ թագավորության մասին գիտենք։ Մենք գիտենք Սատանայի թագավորության մասին։ Հետաքրքիր է, բայց Հիսուսը ես իր թագավորության մասին, որ պնդում է խոսքը, ուրիշ տեղեր քարոզում է այս թագավորության բնույթը, ասում է, այս թագավորությունը նման է, օրինակ եմ ասում ձեզ, ասում է,
թթխմորի։ Մի քին վերցնում է 3 չափ ալյուրը եւ այդ թթխմորը դնում է մեջը, այդ թթխմորը ժամանակ անց ամբողջ խմորը թթվացնում է, հա՞։ Սա այդ իմ թակավորությունը նման է դրան։ Եվ ես այսօր հայրմերն ենք երկել կամ օրը մի քանի անգամ ես ահագին շատ ասում եմ հայրմերը, բոլորս էլ ասում ենք, հայրմերի մեջ ասում ենք երկու բան, թող քո թակավորությունը գա, թող քո կամքը լինի, հա, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Սրանք լուրջ խոսքեր են, բայց մենք երբեմն այսօր կտեսնենք, որ հայրմերին շատ քիչ ուշադրություն ենք դարձնում։ Ուրեմն աշխարհում ես չգիտեմ կարող է էլի թակավորություններ կան, բայց տիեզերական բնույթի երկու թակավորություն կա։ Մեկը սատանայի թակավորությունն է, մեկը Աստծո թակավորությունը։ Սատանայի թակավորությունը սկսվեց Արուսյակից։ Առավոտվա այդ պայծառ աստղը, որ Քրիստոսի խորհուրդն էլ ուներ, ապստամբվեց եւ հրեշտակների 30%-ը, 1/3-ը վերցրեց եւ ապստամբացրեց Աստծո դեմ։ Նրա հիմնական ընդդումը շատ հասարակ էր։ Ասում էր, «Այս Աստված, որ պահանջներ ունի, այս պահանջները խիստ են, անհնար է դրանք կատարելը, եւ դրանք հատուկ պահանջներ են, որպեսզի մենք Աստվածային փառքից զրկվենք»։ Եվ հրեշտակների 30%-ը հարեց կամ 1/3-ը հարեցին այդ թակավորությանը։ Հիսուսը պատմելուց մեզ հստակ սովորացնում է։ Ասում է, սատանայի թակավորությունը այս աշխարհում կա։ Բայց դուք պիտի ուրախանաք, որովհետև ես սատանային հաղթեցի։ Ես աշխարհին հաղթեցի։ Ես զորությունով, ես հնազանդությամբ, խոնարությամբ հնարավորություն ստացա սատանային հաղթել։ Այս առաքյալները, երբ որ ուզում էին նկարագրեն սատանան, որ մենք լրիվ հասկանանք նրա էությունը, ասում էին, այտենց մի մտածեք, խավար, բան, եսի մինչ, ինքը կարան լուսավոր հրեշտակի նման հայտնվի և շատերին մոլորեցնի։ Լույսի նման, փառահեղ, նույնիսկ կարա երազներ էր տա և այլն, դրա համար հարկավոր է, որպեսզի նրանք, ովքեր պատգամներ են ընդունում Աստծուց, խիստ որոշակի այդ պատգամների համար աղոթք անեն, որպեսզի տեսնեն դրանք Աստծուց են, թե չէ։ Տարբերակելու ամենալավ միջոցներից մեկն էլ այն է, որպեսզի մենք կարողանանք ջոկել, զատել, առանձնացնել, արդյոք այդ պատգամները հակասության մեջ չեն Աստծո խոսքի հետ։ Եվ Հիսուսը հարմարեցրեց, պատմեց մի թակավորության մասին, որը մեր ներսն է։ Ես շատ եմ ուզում, որ մենք այսօր հայրմերը մի հատ իրար հետ քիչ փոքր կարդանք, որովհետև միակ աղոթքն է, Աստվածաշնչի միակ տեղը, որ մենք համարյա բոլորս անգիր գիտենք։ Տեսեք ինչ է ասում Հիսուսը. «Երբ աղոթք կանես, կեղծավորների նման մի եղիր, որոնք սիրում են ժողովարանների մեջ հրապարակների անկյունները կանգնելով աղոթք անել, որպեսի մարդկանց Երևան, ճշմարիտ եմ ասում ձեզ, նրանք իրենց վածքը առած կլինեն. Դու երբ աղոթք անես, մտի քո ներքին սենյակը, դուրդ փակիր և աղոթք արա քո հորդ, որ գաղտուկը տեսնում է, և քու հայրդ, որ գաղտուկը կտեսնի, քեզ հայտնապես հատուցում պիտի անի»։ Ու սրանք ինչ-որ օրենքներ է ասում Հիսուսը, որը նման չի այս աշխարհի հայտնած մեր իմացած օրենքներին։ «Ես ծոմ եմ պահե,
Նիհարել եմ, գույնը սկցել եմ, կանգնում եմ հրապարակում, աղոտք եմ անում, բոլոր անցնող դառնողները նայում են, որ այս մարդը քրիստոնյա է։ Բայց մի հետաքրքիր բան ասեմ, չեմ լսել եք, թե չէ, Սուրբ Ծննդյան տոների առիթով Հռոմի պապը մի հետաքրքիր հայտարարություն արեց։ Ասեց, աշխարհում քրիստոնյա պետություն չկա։ Ինչ գիտի։ Մտածել եք, ինչ գիտի։ Եթե մի պետություն Աստվածաշնչին հակառակ մի օրենք ընդունում թեկուս, դա քրիստոնյա չկարա կոչվի։ Բայց այսօր մի օրենք չէ, տասնյակ օրենքներ են ընդունում։ Այս ջեմայենք բան մի քանի հոգով գնացել ենք Քյավար ավետարանչության, ատե մի հատ բան կար, շատ հայտնի մտավորական էր Քյավառում, թղթի խմբագիր էր և թղթակից, այսի աղոտք են անում, այսի վեր կացավ ադրբեջանցիներին, անպատվեց, անիծեց, բան արեց, հենց հան, Տեր Աստված, տեսար չէ, ինձ ընենց ջղայնացրին, որ ես անեց կարի, ես Սամալյոտը Ուկրաինայի, որ խփել են, այս մարդիկ էլ մեր պարսիկ բարեկամներն էլ ասում են, «Անես ջղայնացրեց Ամերիկան, էլ մենք չնայինք քաղաքացիական ազի, որական խփինք, սպանեցինք 170 հոգու»։ Բայց մի հետաքրքիր ձեզ բան ասեմ, այս ամենի մեջ մի տարօրինակ բան կա։ Այս Հիսուսը իր անձը ընեց խոնարեցրեց, ոչ մեկը չի կարա մոռանա։ Երբ որ ասում են, բա ինչ անենք, թրերով խփենք ես կոմ են կոմ, ասում են, ինչ եք ասեմ։ Ես ասում եմ, հորս կարամ ասեմ, 12 գունդ հրեշտակ ուղարկի, դա անում եմ մոտ 12 անգամ 6000։ Ամեն մի հրեշտակը, մի ակնթարթում կարա սատկացնի կամ սպանի 185,000 մարդու։ Պատկերացրեք, մի ակնթարթում սաղ կարան մեռնեն։ Բայց Հիսուսը տենց բան չի անում։ Ինքը մի ուրիշ ճանապարհ է ընտրում, որպեսզի մենք այդ ճանապարհը լսենք, խոնարհվենք և գնանք։ Հիմա սովորացնում եմ մեզ աղոտքի ձևը, ով հայր մեր, որ երկնքում ես, քու անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա։ Հայր մերի հենց սկիզբն ասա, ինչ ա խնդրում Հիսուսը, ինչ ա սովորեցնում, որ մենք խնդրենք, Աստծո թագավորության մեր մեջ տարածվելը։ Եվ այդ թագավորությունը ասում է, անենց թող լինի, ինչպես երկնքում ա։ Ինչպես ա երկնքում, հրեշտակ մրեշտակ 30% կամ 1/3 հանգարց սխալ մի բան արեցին, գրր սաղին թափեցին երկրի վրա։ Ինչ չի խնայում, չի ասում, սրանք անենց բարի ժպիտ ունեն, անենց քաղցրահամբույր են, լավ գործեր են արել, ինձ պաշտել են։ Աստծո թագավորությունը հզոր մի բան է, և այս թագավորությունը մենք խնդրում ենք, որ մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մեր էության մեջ տարածվի ու հաստատվի։ Ուրեմն այս ստեղից գալիս է նաև վերջը, ուզում եմ վերջն էլ կարդամ, որ մենք բոլորս գիտենք, քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս ամեն։ Այս վերջը ես մի հատ դեպք եղավ մեր գյուղերից մեկում, մի հատ երեխա, քանի օր, 10 օր չեմ կարա թիվն ասեմ, թե 2 շաբաթ չի քնում, վատ է եղել ինչ-որ, այս ուրիշ խմբերից մարդիկ են կանչում, որ աղոտք անեն, ասում են, չենք կարա, կարող է ոսկորի հարց է, եսի մինչ հարց է, զարմացեց են, արդ բարեխոսական աղոտք չես կարանես, ինչ ոսկոր, ինչ բան։ Մեր եղբայրներից մեկը ընդեղ ալնում, սպասում է, սրանք թողում գնում են, թե չենք կարա աղոտենք, այսի բռնում է եկեղեցու օրհնած յուղը, սենց գցում սրա ճակատին, աղոտք անում, ասում Աստված ջան, բժշկի, այս երեխեն քնում է։
Սրա ծնողները զանգում են, թե մեր երեխեն լավ քնել է, չի քնել, քանի որ, չեմ ան պատկերացնում եք, այդ երեխեն արդեն տենց ֆունկցիոնալ խանգարումներ է ստացած եղել։ Սրան խնդրում են, ինչ կլնի ամեն օր, որ ժամին ուզում ես, իրիկուն արի մի հատ աղոտ քարա, թե այս երեխեն լավանա, այդ երեխեն բժշկվեց ու լավացավ։ Ինչի՞։ Ստեղ ասում ա, էդի քոնն ա զորությունը։ Իս մարդը բժիշկ չի, ոչ էլ յուղն ա բժշկում։ Եկեղեցին օրհնել է այդ յուղը տվել ա մեզ, որպեսզի քսենք այդ հիվանդների վրա Հիսուսի անունով, Հիսուսի զորությունը գա, քանի որ քոնն ա արքայությունը, քոնն ա Հիսուս թագավորությունը, այս զորությունը իմ զորությունը չի, փառք քեզ, ամեն։ Ասենց ամեն մանրունքին մենք պիտի մոտենանք։ Եվ այս մանրունքները մի քիչ շատացնելուց մենք տեսնում ենք, որ Աստծո թագավորությունը մենք երբեմն գիտակցաբար խանգարում ենք, որ չհաստատվի, չտարածվի մեր մեջ։ Ոնց։ Առաքելն ասում է, երբ որ մեկին հանդիպեք, որ ասում է, ես մեղք չեմ գործում, ֆրրսնող սուտ ասան մարդը։ Հիշում եք։ Բայց երբ որ ես դիտավորյալ մտածածին մեղք եմ գործում և դրա համար չեմ զղջում, շատ ծանր վիճակը։ Ես զրկում եմ իմ սրտի մեջ Աստծո թագավորության գալուն, հաստատվելուն և տարածվելուն։ Բայց դրանից առաջ Հիսուսը մի հատ դիտողություն անում մեզ։ Ես կուզեի բոլորս այս տարին այդպես սկսեինք Հիսուսի դիտողությունը ընդունելով։ Ասում է, եթե դուք չներեք մարդկանց իրենց մեղքերը, հիշում եք, ձեր երկնավոր հայրը ձեզ չի ներելու ձեր մեղքերը։ Ես շատ հավատացյալների հետ այս հարցով խոսել եմ։ Բարդույթն ինչը։ Հիսուսը չի ասում այդ մարդիկ, որ ձեր դեմ մեղք են գործել, ճիշտ են արել, լավ են արել։ Մենք այս բաները խառնում ենք։ Ներել չի նշանակում, որ ես մտածում եմ այդ մարդը ոչինչ որ արել է, շատ վատ բան արել, վատ, թե Աստծո հանդեպ, թե մարդկանց հանդեպ, վատ բան է այդ արարքը։ Ես այդպես չեմ կարան նսեմացնեմ այդ արարքը, ասեմ, գիտես ինչ բանա, հլե 100 գրամ չկար այդ մեղքը, ասենց հաշիվներ չկա Աստվածաշնչում, արածը շատ վատ բան է։ Ներել չի նշանակում մարդուն արդարացնել, ներել չի նշանակում նրա արածը մեղմացնել, ներել նշանակում է, ես մարդ եմ, Աստված ինձ դատավոր չի դրե, ես դատաստանը հանձնեմ այն արարչին, ես դրանից մի կողմ քաշվեմ, անկեղծությամբ այդ մարդու արածը ես ներեմ։ Այսինքն, սա քավության նման մի բան է։ Շատ մարդիկ, որ ասում ես, ինչի չես ները, ասում ես, ախր ինքը սխալ արել, ասում ես, սխալ չի արել, վատ բան արել, հանցանքագործ է։ Բայց այդքան տարի հետը ընկերություն էր անում, վերակացել քո մասին, ափր ծփր սաղի մոտ անիմաստ բաներ ա պատմել, վատ բան արել, նրա վատը դու մի աշխատի արդարացնես, հապա դու անկեղծ կանգնի, սա Աստծո թագավորությունը մեր մեջ հրավիրելու ամենագլխավոր պատճառն է, որ երկու անգամ աղոթքից հետո էլ Հիսուսը ստիպում է, որ այս բանը մենք հիշենք։ Այս թթխմորը ոնց է ալնում, որ տարածվում է ամբողջ խմորի մեջ, ուղղակի նրան արգելք չկա։ Եթե թթխմորը դու ցելոֆանի տոպրակի մեջ դնես, լցնես այդ խմորի մեջ, չի տարածվի։ Այդ ցելոֆանը կարգելի։ Որն են այդ ցելոֆանները, որ մենք շատ անգամ օգտագործում ենք, որ Աստծո թագավորությունը, Աստծո զորությունը, Աստծո վեհությունը, Աստվածությունը մեր մեջ չտարածվի։ Ամենահայտնի բաները դրանցից մեղքի սիրելն է։
Սա երկու տեսակ ալնում մեղ գործելը։ Առաջինը ես սիրում եմ, երկրորդը ես անտարբեր եմ, ոչինչ։ Առաքյալները մեզ հորդորում են, ասում են սենց բան չանեք հանգարց։ Ես ուզում եմ մի քանի բան խոսեմ սրա մասին, եւ ես թթխմորի հարցը մեր սրտի մեջ լյուարժեք կերպով լուծվի։ Մեր քույրերից մեկը իմ համար պատգամ էր տվել, ասել էր Համլետ, մի ամաչի, Սուրբ Հոգին ինչ մեղ քեզ հիշացնի մեղա արի։ Եվ ես զարմացա, որ Աստված ես ոնց որ հին մարդուն, հին Համլետին տեր չէի կանգնում, այն հին ժամանակ գործածս մեղքերը հիշացրեց, ես մեղա եկա, որ ընդհանրապես գտնում էի պետք չի։ Հիմա միգուցե Աստված ուզում է մի քիչ շատ մաքրի պլպլասնի, որ երկինք տանի, չգիտեմ ընդե ինչ տեղ կունենամ, կմտնեմ թե չէ, ինքը գիտի, բայց բարդույթը այն է, որ բոլորս մեղավոր մարդիկ ենք և զգուշ մնանք, որպեսզի մեղք չգործենք։ Հակոբոս առաքյալը մեզ շատ մեծ հանդիմանություն անում։ Տառապանք քաշեք, սուք արեք, լացեք, ձեր ծիծաղը սուքի դառնա, ձեր ուրախությունը տրտմության, տիրոջ առջև խոնարհվեք, նա ձեզ պիտի բարձրացնի։ Ո՞նց եղավ ես Հիսուսը, ասում ա, բարձրացրեց Աստված, նրան մի անուն տվեց, որ վեր է ամեն անունից, հիշում եք, չէ՞։ Ես ո՞նց եղավ, անձը խոնարհացրեց։ Ես Պիլատոսը ասում ա, ես ինչ են ասում, դու ես քո մասին ինչ ես ասում, դու թագավոր ես, հա ասում ա։ Բայց իմ թագավորությունը այս աշխարհից չի, եթե իմ թագավորությունը այս աշխարհից լներ, իմ սպասավորները կկռվեին իմ կողմից քո դեմ։ Երկնային մի թագավորություն, երկնային օրենքներ, այս երկնային օրենքների ամենահիմնականն է սա, անձդ խոնարեցնես, Աստված պիտի բարձրացնի։ Այս շատ հետաքրքիր մոտեցում է ասում Հակոբոսը, նույնիսկ ասում է, ուրիշ մի նյութ է շոշափում, որ հիչ կարծես կապ չունի։ Աստծո մեր հոր մոտ մաքուր անարատ կրոնասիրությունը այս է, որբերին որբևարիներին այցելել նեղության ժամանակ և անձը անարատ պահել աշխարհին։ Տարնակ բան ասում, ասում այս ունայնացումը ո՞նց է, որ ես ինձ ուզում եմ խոնարեցնեմ, խոնարեցնելու ձևն են, որ ես գտնեմ, որ բոլորը ինձնից լավն են, ինչ ձեռիցս գալիս է, որ անեմ, հիչ բան չես կարում անես, աղոտ կարա, Տերը թող մեզ ես ձևի քայլելու մեզ շնորհք և ողորմություն անի։ Ես ուզում եմ երկրորդ խանգարիչ բանի մասին էլ խոսեմ, ուրեմն առաջի խանգարիչ հանգամանքը, որ այդ թագավորությունը տարածվի, սատանայի զորությունն է։ Երկրորդ, ոնց բացատրեմ, այստեղ կինոյի դահլիճը, չէ, ես միշտ կինո եմ եկել, տարիներ ամեն օր կինո եմ գնացել, ամեն օր, ոնց ասեմ, դες կինո շատ էի սիրում։ Աստեմ մի հատ տկլուր աղջիկ են ցույց տալիս, սաղ դահլիճը, մեկ էլ մարդ էին սպանում, սաղ գոռում էին, բան տես, շատ հետաքրքիր հանդիսատես էր, երրորդ մասի հանդիսատեսը, բուրըն ռեակցիա են տալի։ Ես երբեմն հոգնում եմ աշխատելուց, գալիս եմ հեռուստացույց եմ միացնում, ինձ քննադատում են, բան եմ անում, ձայնը անջատում եմ, ինչ եմ տենում, դուք բոլորը տեսել եք, գիտեք, ինչ տկլոր աղջիկներն էլ են լավ, այս բաներ են ցույց տալի, սարսափելի։ Այս աշխարը ուզում ա սողոսկի,
եւ ես աշխարհի ղեկավարը իշխանել Սատանանա։ Ուրեմն մենք շատ զգուշ դիլնենք։ Ես մի անգամ մի քիչ երկար նայեցի, ասի խիղճդ կտրվի, եկա մարդ ես բիզա մարդ, այսքան աղոտ քան էր, քո երկիրը ինչքան կորտնվեր, եկա ես հիմարությունները նայեմ ես։ Մենք պետք է շատ աղոթենք, մենք պետք է Սատանայի խորամանկ գործերը հասկանանք ու հավատքով դրանց հակառակ կանգնենք, եւ Սատանան գրված է մեզնից կհեռանա։ Ուրեմն այդ պարուրող հանգամանքները, որ Աստծո թագավորությունը մեր մեջ չտարածվի, Սատանային տեղ տալն է։ Շատ հասարակ բուժում ունի։ Մենք գնացինք Լեննական մեր եղբայրներից մեկի մոտ, ինքը վառարան էր վառում, 76 թիվներ։ Այս վառարանը ասեցինք, այդ ո՞նց է, որ ասում է Սատանային հակառակ մնացեք, Սատանան ձեզից կփախչի, Աստծուն մոտեցեք, Աստված ձեզ կմոտենա։ Ասեց, վառարանը դրած է, գնաս հեռուն ստես, ես չես տականա, ինչքան մոտենաս, ջերմությունը քո մեջ կշատանա։ Ճիշտ ասեց Աստված այդպես է, Աստծուն մոտեցեք, քայլը մենք պիտի անենք, եւ այս քայլը անելուց մենք օրհնություն եւ Աստվածային ողորմություն պիտի ստանանք։ Մեղքը չսիրելը ուրիշ բան է։ Այսօր մեղքը, գիտեք ոնց են, ես այս լրտեսական կինոներ բան, որ անհավատ էի նայում ենք, ինչ են անում, ոնց են մարդուն հսկում։ Նայում են, ինչ այդ մարդը սիրում։ Եթե ինքը շոկոլադ է սիրում, հա, շոկոլադի մեջ են թույնը դնում։ Եթե կոֆե շատ է սիրում, կոֆեի մեջ։ Եթե գարեջուր է սիրում, գարեջրի մեջ։ Եթե գինի է սիրում, գինու թանկ սորտերի մեջ մի քիչ կաթացնում են, ուղեղը փչացնում են։ Սատանան ճիշտ այս մեթոդներն ունի։ Մեղքից խուսափելու լավագույն ձևը Աստծո զորությանը ապավիներն է։ Օրինակ, ձեզ մի դեպ պատմեմ, որ չմոռանաք։ Ասում է, քո օրհնությունը թող ինձ պարիս լինի Սատանայի խորամանկ գործերի դեմ։ Տեսեք ինչ սքանչելի աղոթք է անում Դավիթ թագավորը։ Աստված, որ Համլետին օրհնում է, այդ օրհնությունը պարիսպի նման է, որ չարը ըտեղից չմոտենա ինձ։ Տերը, այս հավատքով քայլելու եւ ընթանալու ես շնորհք պարգևի։ Այս անձը խոնարեցնելը շատ կարևոր բան է։ Ես ոնց պիտի խոնարեցնեմ իմ անձը։ Աստված ունես մի հատ տեղ է դրեմ ես, որ այսօր փառք Աստծո, Աստծո գիտելիքը ունենք, Աստծո իմաստությունը, բազմակողմանի իմաստությունը ունենք, նաև այտենց կարողանում ենք այդ իմաստությունը ներկայացնել։ Բայց սրանք օգուտ չեն, եթե խոնարհությունով հաստատված չեն, դա կնիքն է։ Եթե խոնարհությունով չհաստատվի մեր այդ բաները, ստից բաներ են դրանք։ Այնքան աստվածաբաններ կտեսնենք դժոխքում վաղը, այնքան քարոզիչներ ենք տեսնելու դժոխքում վաղը, այնքան հայտնի մարդիկ են գնալու դժոխք, հիշ մի կասկածեք։ Բայց խոնարհությունը մի քիչ ուրիշ բան է։ Խոնարհվես, Աստված պիտի բարձրացնի։ Ուրեմն, այդ թագավորության չտարածման հիմնական գործոնը ի՞նչ է։ Մեղքին թույլատու լինելը, մեղքը սիրելը, մեղքին հնազանդվելը, Սատանային տեղ տալը մեր կյանքի մեջ։ Սա շատ լուրջ հարց է։ Նայեք, այսօր այն օրը բան կարդացի, չեմ համ, կարծեմ ձեզ ասեցի, այդ հեռախոսները, որտեղ այդ բան են անում, կառավարվում են, ինչ եք ասում, iPhone, iPhone, էլի, հա։ Ասում են հիմա գիտնականները, այդ պարզել են, որ պետք էլ չի միացած լինի, եթե որ ասում է երեխեն տեսնում է դի, այդ հեռախոսը, արդեն ուղեղը սկսում է քայքայվել։ Տեսքից։
Ինչի համար, որտեվ ուղեղը գիտի, հեսա ինքը սկսելու է այդ բաները նայել, դուք գիտեք այդ հեռախոսների վտանգը որն է, ես մի քանի անգամ ասել եմ, դրանց հաճախականությունը համընկնում է մեր միջբջջային հաճախականությանը։ Մեզ շատ սիրող մի հատ շատ հայտնի բժիշկ կա, ինքը հենց այդ հաճախականությամբ է զբաղվում, ինքն է պատմել, երբ որ մենք նոր էր Հայաստանում բջջային կապը, մեզ բոլոր հեռախոսների վրա այդ թղթեր կային, չէ՞, գրում էին 1.5 րոպեից ավել խոսելը առողջությանը վնասա, հիմա ինչ գրեն, 1.5 րոպեով է խոսում, բարև, ոնց ես, էսես, մինչև Բանեսանում արդեն 1.5 րոպեն անցնում է, չես էլ հասցնում քո ուզածդ ասես 1.5 րոպե ընթացքում, այսինքն ես խեմ պատմում, որ մենք զգուշ ապրենք, Աստված մեզ առողջություն է տվել, Աստված մեզ միտք է տվել, Աստված ուզում է մեր մտքի վրա էլ Աստծո թագավորությունը տարածվի, Աստված ուզում է մեր մարմնի վրա էլ Աստծո թագավորությունը տարածվի, մարմինը իմս չի, ես ինչ ուզեմ չեմ կարա անեմ, բայց ծառայության գործ կարա անի մարմինը, օրինակ, շատ կարևոր է, որ մեր մարմինը ուրիշների մարմնի հետ կազմի Քրիստոսի մարմինը, դա շատ լուրջ հարց է, օրինակ մենք հաղորդություն ենք վերցնում, Հիսուսի մարմինն ու արյունը, քահանան երբ որ դնում է մեր մեջ, ինչ ասում, ասում է մարմին և արյուն Հիսուսի Քրիստոսի, չէ, ուրեմն մենք ուտում ենք Հիսուսին, մենք իրար հետ մի մարմին ենք, անցյալ օրը ասեցի, այսօրն էլ ասեմ, այսօր եկեղեցի շատ մարդիկ են գնում, մենք որպես այս եկեղեցու հավատարիմ զավակներ, պոտի աղոթենք, որ այս մարդիկ հասկանան, իմանան, լսեն, կամ ինչ-որ ձևով քարոզվի, որ մենք գնված ենք Քրիստոսի արյունով, մենք ինչ ուզենք չենք կարա անենք, մենք Քրիստոսի արյան գինն ենք, գնված ենք, և այդ բանով մենք մոտենում ենք հաղորդության Սուրբ խորհրդին։ Մի տեղ եմ մանգալի, որ կարդամ ու ավարտենք։ Ուրեմն շատ կարևոր է Քրիստոսի հայտարարությունը իր մասին։ Ինքը ասում է, ես դրա համար աշխարհ եմ եկել, ես դրա համար ծնվել եմ, աշխարհ եմ եկել, որպեսի թագավոր դառնամ։ Եվ մեր սրտերի մեջ իր թագավորությունը հաստատող, ընդլայնող, իր թագավորությունը տարածող այս բաներին խանգարողների համար մենք պիտի հոգս անենք, աղոթք անենք, Աստծոց զորություն խնդրենք, դրանց դեմ պայքարենք, որպեսի կարողանանք հաղթանակով դուրս գալ։ Եթե ասում է, դուք որդիներ եք, ուրեմն Աստծո ժառանգորդներն եք, Հռոմեացի 8-րդ գլուխ 17-ը տուն, եթե դու Աստծո որդի ես, ուրեմն ժառանգորդ ես, Աստծո ժառանգորդ Քրիստոսին ժառանգակից, որպեսի եթե իր չարչարանքներին կցորդ լինես, իր փառքին էլ հաղորդ պիտի լինես։ Ինչքան կարաս փախնես չարչարանքներից, չես կարա, օրինակ շատերը այսօր տառապում են, մի դեպքով ուզում եմ վերջացնեմ, ինչ ենք անում, մենք երբ որ գնում ենք մի անբուժելի հիվանդի մոտ, աղոթք ենք անում, կոչվում է բարեխոսական աղոթք, բայց մի բան կա, մենք աշխատում ենք, որ այդ մարդու սրտի մեջ ինքը ուզենա այդ թագավորությունը հաստատի ու մեծացնի, ճիշտ է, մեր բանը, այս վերջես մի տարունակ բան կար, մեր եղբայրներից մեկի աղջիկը շատ վատ հիվանդ է, շատ վատ, այդ քաղցկեղ, մաղցկեղ, ոնց էլ խաղալի կլնեն այդ հիվանդության դեմ, անունն էլ չգիտեմ, թե չէ կասեի անուն այդ հիվանդության,
Ես աղջկա համար շատ աղոտք է իարում, շատ։ Մի օր զանգել եմ, ասմա աղոտքի նյութ ունեմ, որ մարդ ասի, առողջությանդ համար գիտես ասմ եմ, որը երկու կամ երեք անգամ ամենաքիչը աղոթում եմ, հա ասեց հետի գիտեմ, ինչ կլնի, աղոտ քարաթո աստծո թագավորությունը հաստատվի ու տարածվի մեջ, ես հատուկ ծնկե մեկի աստծո փառք եմ տվել, ինչի համար, ասմ եմ մենք մարդկանց ավետարանը կարդալով համոզում ենք, որ թագավորությունը իր մեջ հաստատվելու մասին մտածի ու տարածվելու, ես մարդը առանց քարոզների ինքը ավետարանը կարդալով համոզվել է, որ դա է ճիշտ ճանապարհը փրկության, փառք աստծո, ուրեմն Քրիստոսը հենց սրա համար աշխարհ եկավ, ես դրա համար ծնվեցի ու աշխարհ եկա, որպեսզի այդ թագավորությունը հաստատի, չեմ ուզում ֆանտաստիկայի ժանրից ասեմ, գիտեք, որ բոլորս դի մեռնեք, այդպես մարդ չկա, ասի, գիտես, ես չեմ մեռնելու, այդպես բան չկա, մենք մեռնելու ենք, կանգնելու ենք Աստծո դատաստանին, հիմա իմ դատաստանից մի հատված պատմեմ, Աստված ոչ անի, բայց կարող է, Աստված ասելու այդ տղա, բայց դու տարվա առաջի օրը գնացիր այդքան մարդու մոտ վկայեցիր, որ դու ուզում ես, որ Աստծո թագավորությունը մեջը տարածվի, ընդարձակվի, բայց ինչ կյանք էիր ապրում, բա դու հիչ ամոթ չունես, ես ինչ պետք է ասեմ, ավելի լավ չի գլուխս հիմա խոնարեմ, հա, ասեմ Տեր Հիսուս, դու մեզ ողորմի, օգնի, բժշկի, քո սքանչելի սիրո թագավորության մի անկեղծ մասնիկը դարձրու, մեր անձը խոնարհեցնելու, քո թագավորությունը հաստատելու ու տարածելու մեզ շնորհք արա, ամեն։ Քարոզի վերջում ես ուզում եմ, որ այս տարին բոլորիս համար մաղթանք ասեմ, լինի աղոթքի տարի, աղոթենք մեր մեջ Աստծո թագավորության տարածման ու ընդարձակման համար, աղոթենք մեր ազգականների մոտ Աստծո թագավորության տարածման ու ընդարձակման համար, արդեն Հիսուսը իր ծնունդը տենց է բացատրում, ես ասում եմ դրա համար եմ ծնվել ու աշխարհ եկել, այդ թագավորությունը տարածելը իմ կարևոր մի գործոնն է, բայց եթե մենք չարչարվենք, տանջվենք, տարապենք հիվանդություններից, վշտերից, դժվարություններից, բարդույթներից, եվ էթի բաները մենք նվիրենք եկեղեցու տարածման համար, Քրիստոսին նվիրենք, օրհնություն պետք լինի, եւ մեր չարչարանքները արդյունք պետք տան, այդ թագավորությունը պետք աճի, զորանա ու մեծանա, Տերը ամենքիդ օրհնի, ամեն։